At age 6, I entered regular school kindergarten. Ես 6 տարեկանում ընդունվեցի սովորական դպրոց, տարական դպրոց։ I was a social and academic catastrophe. Եվ ես ինձ ներկայացնում էի հասարակության համար, ինչպես նաև կրթության տեսանկյունից մի կատաստրոֆա ոնց որ։ There was a lot of bullying, and I was about a grade behind in most of my subjects. Ես շատ հաճախ ձայներ էի հանում, խանգարում էի եւ իմ մյուս դասընկերներից շատ հետ էի ընկնում բոլոր առարկաներում։ I suppose saying the letter B over and over again did not endear me to my classmates. Եվ ես անընդհատ կրկնում էի B տառը Եվ դասապրոցեսը դարձնում անհնար գրեթե անհնար։ Most of my time in school was spent going to the library and reading books on my favorite subjects. Եվ հիմնականում ես դպրոցում ժամանակս անցկացնում էի գնալով գրադարան եւ կարդալով բազմաթիվ գրքեր ինձ հետաքրքրող իմ սիրելի առարկաների վերաբերյալ։ Sometimes I'd even wonder if there was more to school than just reading these books. Perhaps I should be doing reading or math in groups. Եվ երբեմն ես ժամանակ առ ժամանակ մտածում էի գուցե դպրոցը իրականում ավելին է քան ուղղակի գրադարան գնալը եւ հնարավոր է ես կարող եմ սիրելի առարկաների վերաբերյալ գրքերը կարդամ խմբով կարելի է կարդալ։ At age 8, I would spend hours cracking open small rocks with a big rock. 8 տարեկանում ես սովորություն ունեի մեծ քարեր կոտրել, ավելի փոքր քարերով։ That fascination with the sharp edges and the shiny specks inside grew into a special interest in geology and geography. Եվ այս հետաքրքրվածությունը, այս սերը սուր առարկաների եւ քարերի այդ սուր ծայրերի հանդեպ ի վերջո վերածվեց զարգացավ եւ վերածվեց երկրաբանության եւ աշխարհագրության հանդեպ հետաքրքրության եւ սիրո։ About this time, I remember sitting at my desk with a stack of astronomy books. Եվ նաև հիշում եմ, թե ինչպես էի նստում իմ դասասեղանի մոտ եւ երկար ժամանակ անցկացնում աստղագիտության գրքեր ուսումնասիրելով։ And a teacher told me that I'd never learned how to do math. Եվ իսկ իմ ուսուցիչը հաճախ ինձ կարող էր ասել, որ ես երբեք այդպես էլ չսովորեցի տարական մաթեմատիկա։ Somehow I've learned enough mathematics to teach statistics at the university level. Բայց իրականում ինքս ինձ ես այնքան մաթեմատիկա եմ սովորել, որ կարող եմ համալսարանում դասավանդել վիճակագրության հետ կապված մաթեմատիկա եւ These days, more educators would notice this interest in astronomy as a highly focused interest and find a way to use astronomy to teach mathematics. Մեր օրերում բազմաթիվ մասնագետներ դիտարկում են աստղագիտության հանդեպ հիացմունքը հետաքրքրասիրությունը որպես մի ուրույն ձև միջոց մաթեմատիկան դասավանդելու համար Everybody learns better about what they're interested in. If you're interested in something, you're probably good at it as well.
Եվ յուրաքանչյուր մարդ բնականաբար ավելի լավ է սովորում այն, ինչով նա հետաքրքրվում է եւ ինչից նա լավ է ընդունակ է։ Bicycles started becoming interesting to me, and I got it to a point where I could take a bicycle apart down to the ball bearings and put that back together again. Ես այնքան էի սիրում ու հետաքրքրված հեծանիվներով, որ ի վերջո սկսեցի կարողանալ դրանք լրիվ քանդել եւ նորից հավաքել։ I bring this up because it's important to consider the highly focused and special interests of autistic individuals. Եվ շատ կարևոր է մտորել եւ հաշվի առնել աուտիզմ ունեցող անձանց հատուկ հետաքրքրությունները։ The deficit model way of looking at a special interest is to consider it as something that interferes with daily functioning. Եվ եթե դիտարկում ենք այդ հետաքրքրությունները ինչ որ թերության տեսանկյունից, ստացվում է, որ դրանք միջամտում են օրվա սովորական գործունեությանը մարդու անձի աուտիզմ ունեցող մարդու։ An abilities-based model would be to consider these interests of such great intensity that they provide powerful motivation to learn subjects in school. Եվ հակառակը, երբ որ դիտարկում ենք այդ գերհետաքրքրությունները կարողության, ընդունակության տեսանկյունից, դրանք վերածվում են արդեն մոտիվացիայի, նաև դպրոցում սովորելու որոշակի առարկաներ։ In fact, every autistic person I know who is successful has found a way to parlay their special interest into some sort of employment. Եվ իմ ճանաչած բազմաթիվ մարդիկ, ովքեր ունեն աուտիզմ, նրանք կարողացել են իրենց այդ գերհետաքրքրությունը ի վերջո օգտագործել զբաղվածության համար եւ աշխատանք գտնելու համար եւ աշխատանք են գտել։ These are some of my special interests. They come and they go. And sometimes there's more than one of them at a time. Այստեղ ներկայացված են կարող եք տեսնել իմ հատուկ հետաքրքրությունները, նրանք ժամանակ առ ժամանակ փոխվում են, գնում են, գալիս են, բայց հիմնականում սրանք են։ All right, here is another case study. In this case, it's Arvind, the artist. Եվ ահա ձեզ ներկայացնում եմ մի այլ երեխայի դեպք, Արվինդ անունով, նկարիչ Արվինդի դեպքը դիտարկենք. And shall I translate? Yeah, please do. Okay. Եվ Արվինդի դեպքում ինչպես կարողանալ դուրս գալ անկառավարելի պահվածքի բերող իրավիճակից եւ ապահովել նրա սոցիալական նորմալ սոցիալական հաղորդակցությունը։ Արվինդը միջին դպրոցի սան է եւ ունի խոսելու սահմանափակ կարողություն։ Արվինդը կարող է ժամեր անցկացնել տարբեր ֆորմաներ նկարելով, մատիտով, մեծ թղթերի վրա, թղթերի մեծ կտորների վրա, եւ անգամ երբ որ նա փոքր երեխա էր, դեռ նոր էր սովորում քայլել, ցանկացած փորձ հեռացնելու նրանից նկարելու պարագաները, որպեսզի նա ինչ որ ձևով ներգրավի դասին, դասապրոցեսին եւ մյուսների հետ շփվի, հանգեցնում էր նրան, որ Արվինդը սկսում էր ճեչալ, ոտքերով հարվածել, գծել իր ձեռքի հետևի մասը եւ բավականին անկառավարելի պահվածք էր դրսևորում։
Եվ ի վերջո չկարողանալով հասնել հաջողության, Արվինդին որևէ կերպ ներգրավելու դասապրոցեսին եւ այնպես անելու, որ նա շփվի իր դասընկերների հետ, Արվինդի ուսուցիչները հիմա ուղղակի թույլատրում են նրան ամբողջ օր անցկացնել իր թղթերով եւ մատիտներով։ Եվ ահա խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք առաջարկեք մի ծրագիր, որը հնարավորություն կտա մի միտք կամ ծրագիր, որը հնարավորություն կտա Արվինդի նկարելու այդ մեծ ցանկությունը վերածել մի ուղու դեպի նրա սոցիալական հաղորդակցությունը, այսինքն դրա միջոցով օգնել, որպեսզի նա սկսի հաղորդակցվել իր դասընկերների հետ, եւ երկրորդը խնդրում եմ ձեզ նկարագրել, թե ինչ դուք կանեիք որպես Արվինդի ուսուցիչ կամ ծնող, որպեսզի այդ մտահղացումը կամ ծրագիրը հաջողակ ձևով իրականացվի։ So with Arvind, I was asked by his parents to provide some ideas for working with Arvind. Եվ Արվինդի ծնողները ինձ խնդրեցին, որպեսզի որոշակի մտքեր իրենց հետ կիսեմ, թե ինչպես կարող են նրանք Արվինդի հետ աշխատել։ When I came to Arvind's house, predictably, I found him drawing shapes on a large piece of paper. Եվ կարելի է կանխատեսել, որ երբ որ ես եկա Արվինդի տուն, ես նրան գտա կրկին անգամ իր մատիտների թղթերի հետ, եւ նա ֆորմաներ, տարբեր ֆորմաներ էր նկարում մեծ թղթերի վրա։ The first thing I did is I sat at the opposite side of the paper and started doing my own drawings on the same paper he was drawing. Եվ առաջին բանը, որ ես արեցի, ես նստեցի նրա հակառակ կողմում, նրա դիմաց, եւ թղթի իմ հատվածում, նույն Արվինդի օգտագործած թղթի իմ հատվածում, իմ կողմի հատվածում սկսեցի նույնպես ինչ որ ֆորմաներ, ձևեր նկարել։ He gave me a quick look and then he went back to his drawing. Նա այսպես արագ հայացք նետեց իմ վրա, հետո շարունակեց իր նկարելու process-ը։ I found that I could draw right up to where he was, right up against the shapes he was drawing. Եվ ես հայտնաբերեցի, որ ես հանգիստ կարող եմ նկարել մինչև այն մասը, որտեղ ինքն է նկարում, որտեղ ոնց որ իր նկարն է ավարտվում։ I found that I could even color in some empty spaces that he left in his drawing, and he didn't mind at all. Եվ ես հասկացա, որ նա անգամ դեմ չէր, որ ես գունավորեի որոշ դատարկ հատվածներ իր իսկ նկարի մասում։ Then I picked up a red crayon and asked him, "What color is this?" And he had correctly identified the color. Եվ հետո ես հանկարծակի ուղղակի վերցրի կարմիր մատիտը եւ հարցրեցի, թե սա ինչ գույն է։ Նա միանգամից արագ պատասխանեց, որ դա կարմիր է, ասաց գույնը։ I found that I could even ask him to pick up a specific color crayon and give it to me so I could continue drawing. Եվ ես անգամ հայտնաբերեցի, որ կարող եմ նրան խնդրել որոշակի գույնի մատիտ վերցնել եւ ինձ տալ, որպեսզի ես շարունակեմ իմ նկարը։ And I realized that the way to reach Arvind was through his focused interest of drawing. Եվ ես հասկացա, որ Արվինդի հետ հաղորդակցվելու լավագույն ձևերից է կիսել նրա հետաքրքրությունը, նրա կենտրոնացվածությունը նկարչության վրա։ And by making this connection, I would then be able to teach him what he needed to learn. Եվ այս կապը հաստատելով նկարչության միջոցով,
Ես կարող էի նաև գնալ առաջ եւ սովորեցնել նրան այն, ինչ որ նա կարիք ուներ սովորելու, պետք է սովորեր։ However, we are now in a time of uncertainty with the COVID-19 pandemic. Բայց մենք բոլորս գիտենք, որ հիմա ապրում ենք անորոշ ժամանակներ այս պանդեմիայի հետ կապված։ So then we are challenged, Arvin's parents are challenged with maintaining and adjusting his schedule, communicating those changes, and also making sure they can take care of themselves. Եվ բնականաբար թե մենք բոլորս թե Արվինդի ծնողները հիմա այսպես ասած մարտահրավեր ունեն, որպեսզի պահպանեն իրենց օրվա ռեժիմը եւ որոշակի ձևով փոփոխեն այն, լավագույն նաեւ ապահովելով լավագույն արդյունքը։ Եվ I'm sorry, եւ այդ փոփոխությունները լավագույնս տեղ հասցնեն Արվինդին, որպեսզի նա հասկանա ինչ փոփոխություններ են կատարվում։ All right, so like with Greg, he also has a picture word schedule, schedules at home, depicting his daily routines. Եվ ինչպես Գրեգի դեպքում Արվինդը նույնպես տանը իր օրվա ռեժիմը ունի, պատկերների տեսքով, իր թե դասացուցակը թե օրվա ռեժիմը։ And probably the best place for Arvin to do his schooling is at the table where he enjoys drawing. Եվ լավագույն ձևը, լավագույն տարբերակը կլիներ, որպեսզի դասա process-ը Արվինդի կազմակերպվեր տանը, այնտեղ այն դասա սեղանի մոտ, որտեղ նա սիրում է նկարել։ Now let's take a look at a self-care routine that can be helpful to both Arvin's parents and also could be taught to Arvin. Եվ հիմա եկեք դիտարկենք ինքնա հոգատարության ու խնամքի ռեժիմի այն երեք քայլերը, որոնք կարող են օգնել թե Արվինդին, թե Արվինդի ծնողներին։ And in this case, this is a short yoga procedure where you just breathe in and clench your fist, and when you breathe out, you release. Եվ կարող եք փորձել կարճ յոգայի պրոցեդուրա, որը իրենից ներկայացնում է ներշնչել, այդ ընթացքում բռունցքը սեղմելով, եւ հետո երկար արտաշնչել, բաց թողնելով, այսինքն ազատելով բռունցքը, եւ հետո կրկնել նույնը 3 անգամ։ And if you need more, you can do the same thing where you press your hands together when you breathe in and then pull them apart when you exhale. Եվ եթե ուզում եք, զգում եք, որ սա արդյունավետ է, կարող եք շարունակել անելով հետևյալը, կարող եք ձեռքերը իրար ամուր սեղմել, ներշնչելու ընթացքում, այդ ընթացքում ներս շնչել, եւ հետո երկար արտաշնչելով ձեռքերը իրարից հեռացնել ձեռքի ափերը։ And here are some more resources that can be helpful to other supporting autistic people. Եվ ահա այստեղ կարող եք տեսնել նաև այլ աղբյուրներ, որոնք կարող են օգտակար լինել աուտիզմ ունեցող երեխաների համար եւ նաև նրանց ծնողների։ And here's some more 19 survival tips by an autistic person on how us autistic people can maintain mental and physical health, but they're also useful for parents.
Եվ այստեղ կարող եք գտնել նաև իրավիճակից դժվար իրավիճակներից դուրս գալու 19 օգտակար քայլեր, որոնք նաև օգնում են պահպանելու մտավոր եւ մարմնական ֆիզիկական առողջությունը եւ դրանք ներկայացվում են աուտիզմ ունեցող անձի կողմից, բայց կարող են նաև շատ արդյունավետ օգտակար ու պետքական լինեն աուտիզմ ունեցող երեխաների ծնողների։ And let's take a look at the second set of 10 ways to cope when normal coping routines are disrupted. Եվ ահա եկեք նաև դիտարկենք մյուս քայլերը, որոնք կարող են կիրառել այն պայմաններում, երբ որ մենք մեր սովորական օրվա ռեժիմը խախտված է։ Often we think about the need for autistic people to engage in stimming behavior. Մենք հաճախ տեսնում ենք, որ հաճախ նկատում ենք, որ աուտիզմ ունեցող մարդիկ սկսում են կրկնվող պահվածք են ցուցաբերում, անդադ նույն շարժումներն են կրկնում։ So that might be flapping one's hands, using a spinner, or it could be someone knitting, or maybe even carrying around this old stuffed cat that hasn't been seen in years. Դա կարող է դրսևորվել անընդհատ սպիները պտտեցնելով կամ գործելով կամ փափուկ ինչ որ մի խաղալիք, օրինակ կատու անդադ այստեղ այնտեղ մանտալով. It may seem like that the autistic person is regressing and resorting to behaviors that they haven't done in years. Եվ դա կարող է դիտարկվել որպես որոշակի հետընթաց եւ այնպիսի պահվածքի դրսևորում, որ տվյալ աուտիզմ ունեցող անձը երկար տարիներ չի դրսևորել։ However, it's better to think of these actions as coping actions or self-regulatory actions as opposed to regression. Այնուամենայնիվ մենք պետք է փորձենք դիտարկել այս գործողությունները ոչ թե որպես հետընթաց, այլ որոշակի ինքնականոնակարգման գործողություններ կամ իրավիճակից որոշ ձևով դուրս գալու գործողություններ։ And just as parents may be engaging in various self-soothing activities, such as watching certain shows on TV or other things, they do so because it helps them calm down. Եվ նմանապես ինչպես ծնողները կարող են իրենց հանգստացնող որոշ գործողություններ անել, ինչպես իրենց սիրելի հեռուստա ծրագիրը դիտել հեռուստացույցով օրինակի համար, այս դեպքում աուտիզմ ունեցող անձի դեպքում էլ կարող ենք դիտարկել բերոյիշալ գործողությունները որպես հանգստանալու գործողություններ, որ արվում են հանգստանալու նպատակով։ And likewise, autistic people will need to do the same. Եվ ինչպես նշվեց, աուտիզմ ունեցող անձինք նույնն են անում, այսինքն որոշակի գործողություններ անում են, որպեսզի պարզապես հանգստանան։ Like we talked about before, it's important to take care of yourself so that you can take care of others. And if that means sitting in a hot tub of soapy water with a rubber ducky, that's just what you do. Եվ ինչպես նախկինում նշեցինք, շատ կարևոր է ինքներդ ձեր մասին հոգ տանելը, որպեսզի դուք կարողանաք աջակցել այլ մարդկանց եւ այլ մարդկանց անձանց մասին հոգ տանել եւ օրինակ կարող եք For those parents and autistic people taking medications, it's important to keep maintaining personal health, and maybe a pill organizer like you see here can be helpful.
Եվ այն անձինք աուտիզմ ունեցող երեխաների այն ծնողները, ովքեր դեղամիջոցներ են ընդունում, շատ կարևոր է իրենց դեպքում էլ, որպեսզի իրենք պահպանեն հոգ տանեն իրենց անձնական առողջության մասին եւ այստեղ ներկայացված է դեղահաբերի դեղահաբ պահելու եւ բաշխելու մի հարմարանք, որը կարող եք օգտագործել. When you do need to go out, it's important to be properly prepared with a mask, gloves as needed. And also, when you do go out, you bring as little as possible so that you don't have to disinfect or quarantine these items when you come back. Եվ նորից կրկնում եմ, որ կարևոր է հիշել, որ դուրս գնալուց պետք է կրել ձեռնոցներ եւ դիմակներ. And it's also important to have protocols for when returning home and accepting deliveries in a safe manner. Եվ կարևոր է մշակել որոշակի նախնական ոնց որ համաձայնություն, պրոտոկոլ կապված տուն վերադառնալու եւ կամ երբ որ պատվիրել եք ինչ որ առաքման համար որոշակի ապրանքներ, դրանք ընդունելու համար նախատեսված որոշակի համաձայնեցված գործողությունների շարք. At age 13, I entered middle and high school. 13 տարեկանում ես ընդունվեցի միջին եւ ավագ դպրոց. You don't need to be autistic to have difficulties in middle and high school. Եվ պարտադիր չէ ունենալ աուտիզմ, որպեսզի անձը դժվարություններ ունենա միջին եւ ավագ դպրոցում. Ցանկացած երեխա կարող է ունենալ նման դժվարություններ. However, for me, it was actually easier because I was now able to engage in my focused interest of music. Բայց իրականում ինձ համար այդ ժամանակահատվածը հեշտ է ընթանում, որովհետև ես հնարավորություն ունեցա զարգացնել իմ երաժշտության հանդեպ հետաքրքրությունը. I joined the band, and now I had a structured activity in which to mediate my interactions with others. Եվ ես միացա դպրոցի նվագախմբին, որը միաժամանակ ինձ օգնեց նաև բարելավել այլ մարդկանց, այլ անձանց հետ իմ հաղորդակցությունը. In fact, I got so interested in music that I decided that I needed to learn how to play all the instruments. Իրականում ես այնքան էի տարված երաժշտությամբ, որ որոշեցի, որ պետք է սովորեմ նվագել բոլոր երաժշտական գործիքներով. While I didn't learn them all, I did get it up to about 15. Չնայած ես բոլորը չսովորեցի, բայց մոտավորապես 15 երաժշտական գործիքի տիրապետում եմ. Part of the reason that I give music lessons to autistic children is that engagement in music provides a lot of therapeutic benefits. Իրականում պատճառներից մեկը, որ ես դասավանդում եմ երաժշտություն աուտիզմ ունեցող երեխաներին, հիմքում ընկած է այն փաստը, որ երաժշտությունը ունի բազմաթիվ թերապևտիկ հատկություններ երաժշտության հետ շփումը. Music is also a lot of fun. Եվ երաժշտությունը իրականում շատ հավես է, մեծ հաճույք է. Finally, I have not figured out how to teach typical children, so I just teach the autistic ones. They make a lot more sense. Եվ ի վերջո ես ոնց որ թե դեռ չեմ հասկացել թե ինչպես դասավանդել երաժշտություն սովորական աուտիզմ ունեցող երեխաներին, այսպիսով ես դեռ միայն դասավանդում եմ աուտիզմ ունեցող երեխաներին. Earlier, we took a look at Robert and how he was successful in his job providing transportation system information to lost patrons.
Սկզբում մեր վեբինարի սկզբում մենք դիտարկեցինք Ռոբերտի օրինակը, թե ինչպես նա կարողանում էր հաջող կերպով տեղեկություն տրամադրել իրենց վայրը կորցրած ուղևորներին։ So let's return to Robert. Եկեք վերադառնանք Ռոբերտին And take a look at some challenges that he faces, and then what can we do when COVID-19 makes him work from home. Եվ եկեք հիմա դիտարկենք այն մարտահրավերները, որոնց հետ նա առերեսվում է եւ մտածենք թե ինչ կարելի է անել այս պայմաններում, այս պանդեմիայի պայմաններում։ Հաջող ձևով իրավիճակից դուրս գալ, երբ որ մեզ պետք է փոփոխություններ կատարել օրվա ռեժիմում, վերնագիրն է։ Երիտասարդ աուտիզմի առաջին մակարդակ ունեցող մեծահասակ չափահաս անձ Ռոբերտը մեծ հաճույք է ստանում իր աշխատանքից եւ իր աշխատանքը կատարյալ ձևով համապատասխանում է գնացքների եւ քաղաքային տրանսպորտի համակարգի հետ կապված իր հետաքրքրության հետ։ Վերջին 4 տարիների ընթացքում նա անթերի ձևով կարողացել է տեղեկություն տրամադրել վայրը կորցրած ուղևորներին, գտնվելու վայրը կորցրած ուղևորներին, տալով նրանց մանրակրկիտ ճվացուցակներ, գրաֆիկները եւ այս կամ այն տրանսֆերից օգտվելու հետ կապված մանրամասն տեղեկատվություն։ Եվ այն ժամանակ մինչդեռ նրա ինստրուկցիաները շատ ճշգրիտ են, որոշ ուղևորներ, որոնց նա տեղեկություն է տրամադրել, որոշակի դժգոհություն են արտահայտել կապված նրա հետ, որ Ռոբերտը չափազանց արագ է ասում տալիս նրանց այդ տեղեկությունը, ուղղությունը, եւ նրանք ի վիճակի չեն այն ընկալել, այնքան արագ են ասում։ Եվ խնդրում եմ առաջարկեք որևէ պլան, ծրագիր, որպեսզի Ռոբերտի այդ ցանկությունը, ինֆորմացիան կիսելու ցանկությունը հնարավոր լինի անել ավելի դանդաղ տեմպով եւ նկարագրեք թե դուք ինչ հնարավոր ինչ կանեիք որպես Ռոբերտի սուպերվայզեր, ղեկավար, որպեսզի այդ ծրագիրը հաջողություն ունենա։ So some strategies for Robert might be to practice talking slower with another person and also writing reminders to himself on sticky notes. Եվ կարելի է օրինակ Ռոբերտի դեպքում հետևյալ ստրատեգիան օգտագործել, փորձել նրան այնպիսի իրավիճակում դնել, երբ որ նա մեկ այլ անձի կամ այլ անձանց հետ փորձի դանդաղ, ավելի դանդաղ խոսել, նաև իր համար հիշեցումներ գրել կպչուն թղթերի վրա դանդաղ ավելի խոսելու։ And now because of the pandemic, Robert is now working from home using Zoom. Եվ այս պանդեմիայի պայմաններում Ռոբերտը բնականաբար տանից է աշխատում Zoom-ի միջոցով։ So how are we going to maintain and adjust Robert's schedule, communicate changes, and also help Robert engage in self-care? Եվ այս պայմաններում ինչպես ձեր կարծիքով ինչպես հնարավոր կլիներ պահպանել Ռոբերտի օրակարգը, հնարավորինս քիչ փոփոխություններ կատարելով, նաև փոփոխությունները հասանելի դարձնել Ռոբերտին եւ այնպես անել, որպեսզի նա չմոռանա նաև ինքնահոգատարության, ինքնախնամքի եւ ինքնահանգիստ մնալու մասին։
So like with a school-age student, Robert is going to have to make sure that he gets to work on time and also establishes a good boundary between his work and his home life. Եվ ինչպես դպրոցական երեխայի դեպքում Ռոբերտը նույնպես պետք է ամեն ինչ անի, որպեսզի ժամանակին աշխատանքի վայրում լինի, այս դեպքում Zoom-ով եւ նաեւ կարողանա հստակ սահմանագիծ ստեղծել իր աշխատանքի եւ տան իր կենցաղային կյանքի միջեւ. And perhaps at his workstation at home, he can have sticky notes with quick reminders to talk slowly, or perhaps even some humorous graphics if they help remind him to not talk too fast. Եվ միգուցե տնից աշխատելու պայմաններում, այսպես ասած, իր տան կայարանում նա կարող է պատերին ունենալ այս կպչուն թղթերը, որոնք հիշեցումներով, որ նա փորձի ավելի դանդաղ խոսել, անգամ կարող է որոշակի հումորային պատկերներ ու գրաֆիկաներ ունենալ, որոնք հիշեցնում են իրեն ավելի դանդաղ խոսել. So, getting to the big three, what are some self-care activities that Robert and also if his parents are still helping him that they can engage in as well? Եվ կրկին վերադառնալով ինքնահոգատարության, ինքնախնամքի հետ կապված գործողություններին, դիտարկենք թե Ռոբերտը, ինչպես նաև նրա ծնողները ինչ կարող են անել այս դեպքում. And sometimes it can be just good to take a few breaths and observe without trying to control the thoughts in your mind. Եվ երբեմն ուղղակի կապված շնչառական վարժությունների հետ, հանգստացնող վարժությունների հետ, կարելի է ուղղակի հանգիստ հենվել, ինչ-որ միտեղ նստել եւ ուղղակի զմայրվել, դիտել շրջակայքը առանց փորձելու կառավարել ու ղեկավարել մտքերը. And here are some more resources from Ireland, and also a nice flip book that you can download for free or read online from Clemson University. Եվ ահա կրկին ձեզ շատ օգտակար ռեսուրսներ. And finally, for returning home and accepting items, again, bringing as little as possible outside so that you don't have to disinfect and quarantine inside. Եվ կրկին վերադառնանք այն կարևոր խորհրդին, որ դուրս եւ ներս դուրս գալուց ներս վերադառնալիս, տուն վերադառնալիս պետք է փորձենք ինչքան հնարավոր է քիչ իրեր տանել եւ բերել, որպեսզի ստիպված չլինենք շատ բաներ ախտահանել. Having inside shoes and outside shoes also can be very helpful. Կարող ենք անգամ ունենալ դրսի կոշիկներ, միայն դրսի համար նախատեսված եւ ներսի համար նախատեսված տան համար. Washing food in warm soapy water can be very helpful. Of course, some foods like pasta cannot be washed, but they can also be quarantined for 24 hours where possible. Կարող ենք անգամ մթերքը օճառաջրի մեջ լվալ, տաք օճառաջրի մեջ եւ իհարկե կան սննդատեսակներ, ապրանքներ, որոնք հնարավոր չէ լվալ, այդ դեպքում կարող ենք ուղղակի դրանք 24 ժամով մեկուսացնել. Well, at 19, it was off to college, which was a utopia. 19 տարեկանում ես ուղևորվեցի, գնացի քոլեջ, որը այսպես ասած յուտոպիա էր, անիրական մի աշխարհ.
the bullies were gone, and if I wanted to ride my bicycle at midnight, I could find someone just as strange as I was to also ride at midnight. Եվ ես հասկացա, որ եթե ուզում եի օրինակ իմ հեծանիվը գիշերը քշել, ես կարող էի գտնել ինպես մի տարօրինակ մեկին, ով ինձ կընկերակցեր։ Often people date in college. College is where I met my wife, and we've now been married for over 30 years. Եվ քոլեջում, ինչպես գիտեք, շատ մարդիկ սիրահարվում են, ժամադրվում են եւ հենց քոլեջում ես հանդիպեցի իմ կնոջը եւ 30 տարուց ավել է մենք ամուսիններ ենք, միասին ենք։ And you can find out more about what life is like for her in her contributions to my autobiography, Beyond the Wall. Եվ կարող եք դուք ավելի շատ իմանալ, թե ինչպիսին է կյանքը նրա տեսանկյունից, հետևյալ այս գրքում, որտեղ իր կողմից ներկայացված է իմ կենսագրությունը։ And now, some people may think that I spend most of my time in a sheltered workshop for people with Asperger's syndrome, whereas in reality, it's actually a university. Շատ մարդիկ կարող են կարծել, թե ես իմ ժամանակի մեծ մասը անցկացնում եմ աուտիզմ ունեցող մարդկանց հետ շփվելով կամ workshop-երով, սեմինարներով, բայց իրականում մեծ մասամբ ես իմ ժամանակը անցկացնում եմ համալսարանում։ So at age 2.5, when the doctors recommended institutionalization, in some ways they were correct. Այսպիսով 2.5 տարեկանում, երբ որ ինձ մոտ ախտորոշեցին աուտիզմ եւ բժիշկները փորձ տվեցին ոչ տան պայմաններում բուժում, ինչ որ առումով նրանք իրավացի էին։ However, what they didn't realize is that the institution I'd end up in would be an institution of higher education as a professor. Ինչևէ, այն ինչ նրանք չէին գիտակցում, հետևյալն էր, որ ինձ պետք էր ինչ որ տեսակի հիվանդանոցում կառույցը այդ հաստատությունը ոչ թե հիվանդանոցներ լինելու, այլ համալսարանը։ And I want to thank everybody who made this today's presentation possible, and for all the work that you're doing in helping autistic people lead fulfilling and productive lives. Եվ ուզում եմ իմ երախտագիտությունը հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր հնարավոր դարձրեցին այսօրվա մեր հանդիպումը, եւ բոլոր մասնակիցներին, նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր անում են ամեն ինչ, որպեսզի աուտիզմ ունեցող անձինք արդյունավետ ու կյանքով, լիակատար կյանքով ապրեն։ And special thanks to Susie for her translation. Translation is very hard work. Yes. Thank you, Dr. Shore. You're welcome. And I look forward to the day when it becomes safe to travel again and we can all meet in person. Yes, thank you, Dr. Shore. And also, I would like to thank Susie Stepanian for doing such a wonderful job translating. Thank you. Thanks for appreciation. And also, I would like to thank Narina Vardanyan for organizing this. And she's the director of the International Child Development Center in Yerevan. So thank you so much as well. Thank you. You're welcome. My pleasure. Thank you. Shachno Rakalutyan.